մենք մեր նախընտրական ծրագրում գրել ենք, որ պետք է 5 տարվա ընթացքում երեխաների 70%-ի համար մանկապարտեզները ապահովենք, բայց ես այն ինչ որ գրված է դրա չեմ ուզում անդրադառնալ, ուզում եմ ուրիշ բան ասել։ Իսկ հիմա ուղղակի ես մտածեցի, ես հիմա ոչ թե համոզված պատասխանում եմ, այլ ուղղակի բարձրաձայն մտածում եմ, հույս ունենալով, որ ասածս բան չի, տենց այն աստիճանի վատ ձևակերպած չի լինի, որ բան միամյա ներքաղաքական քննարկումների պատճառ դառնա, բայց խնդիրը հետևյալն է, իմ կարծիքով այսօր մենք ժողովրդագրական խնդիր ունենք նաև այն պատճառով, կամ այսօրվա մեր ժողովրդագրական խնդիրը կապված է նրա հետ, թե մենք օրինակ 20 տարի առաջ մեր մանկապարտեզներում մեր երեխաներին ինչ ենք ասել։ Լավ, ասենք շատ կարևոր է, ախր մանկապարտեզ, ենթադրենք այսօր կա մանկապարտեզ և երեխաները գրում են մանկապարտեզ, իսկ մենք երեխային ինչ ենք ասում, այդ երեխային ինչ են, ես հիմա որ դուք հարցը տալիս եք, հիշում էի, որ մի ժամանակ, օրինակ 20 տարի առաջ շատ բաներ, շատ տարածված բաներ, երբ որ երեխան սկսում էր խոսալ, համեն դեպս գյուղական բնակավայրերում, Երևանում էլ եմ ես տենց երեխույթն եմ տեսել, երեխան երբ որ սկսում էր խոսալ, իհարկե նաև զվարճանքի համար, նրանք բան են, հայհոյանքներ են սովորացնում, տենց երեխույթը դուք տեսել եք, չէ, հիշում եք, չէ, ասենք որ մեկի տուն հյուր էր գալիս, հա, երեխուն հպարտնա, ասում էին, հլա, ինչ ես սովորել, ասենք ու միակ սենց 5 հարկանի հայհոյանք ու հահահայի, հետո դրանից հետո եկավ բանը, ինչ արժեքներով ենք մենք դաստիարակում այդ երեխային, ասենք հետո դրանից հետո եկավ կրիմինալ այդ ենթակուլտուրան, որ այ երեխեքը բան էին անում, տեսնում էին, թե նա կրիմինալի մասին ինչ հարգանքով են խոսում հանրության մեջ, ասենք օրենքով գողերի մասին, չգիտեմ թաղի հեղինակության մասին, ասենք ոչ մեկ հարց չի տալիս, էլ ոնց կարելի է հարգել մեկի, որի գործը ուրիշի տուն մտնել թալաներն ա, կամ ուրիշի գրպանից փող գողանալն ա, կամ հանցագործություն պատվիրելն ա, կամ եւ այլն եւ այդպես շարունակ, եւ հետեւաբար լրիվ դուք ձեր խոսքի մեջ ամեն ինչ ասեցի, ես ձեր ասածի մեջ չեմ կարող ասել, ձեր ասածին պատասխանելու բան չկա, ես ուրիշ բան եմ ասում, շատ կարևոր է, թե մենք այսօրվանից մենք նախակրթարան գնացող երեխային ինչ ենք ասում, և ես ուզում եմ վերադառնալով այդ իմ այն թեմային, որի շուրջ արդեն 3-4 օր մտածում եմ, ես կարծում եմ, որ մենք մեր նախակրթարանի երեխային պետք է ասենք հետևյալը, եթե աղջիկա, պետք է աղջիկան ասենք, որ 22 տարեկան հասակում դու պետք է ունենաս բարձրագույն կրթություն, պետք է ունենաս, իմանաս 3 օտար երկրա օտար լեզու, եւ պետք է ունենաս առնվազն 3 տարվա աշխատանքային փորձ, ինչը նշանակում է, որ դու միջև մասնագետ լինելը պետք է փող աշխատելու փորձ ունենաս։ Երկու տղա, Էտ էլ ա կարևոր, դե ես շատ լավ, որ ունենա երկու տղա, էտ պետք ա մենք էտ պայմանները ապահովենք, ունենա երկու տղա նստի տանը, թե ունենա երկու տղա մենք պայմաններ ստեղծենք, որ ինքը գնա աշխատի և արդյունք ստեղծի, և 23 տարեկան այո տղային էլ մենք պետք ա էտ բանը ասենք, որովհետև այսօրվա մեր պրոբլեմների մի մասը կապված ա նրա հետ, որ մենք մեր երեխաներին ուղղ չենք տալիս, իրանին չենք պատրաստում, ինչ են մարդիկ գնում, որտեղ մենք մարդկանց համար ապագա չենք կառուցում իրանց մտքի մեջ, մենք մարդուն չենք ասում, դու դպրոցում ինչով պետք ա զբաղվես, դպրոցը ավարտելուց հետո ինչով պետք ա զբաղվես, և ի վերջո չենք ասում, այո 50 տարի հետո ինքը ինչ կարգի երկրում պետք ա ապրի,